Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Դառնանք մեր մյուս հարևանին, երեք պաշտոնական Թբիլիսին հարաբերությունների կարգավորման տարածաշրջանային համագործակցության ձևաչափ առաջարկեց Երևանին ու Բաքվին։ Թբիլիսին հայտարարում է, որ պատրաստ է տարածաշրջանային համագործակցության այնպիսի ձևաչափ տրամադրել Երևանին ու Բաքվին, որը հնարավորություն կտա վերականգնելու վստահությունը երկու երկրների միջև։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանում ելույթի ժամանակ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն շեշտել է, սեփական փորձից գիտեն, թե որքան կարևոր է խաղաղությունը։ Հարավային Կովկասը հակամարտության տարածաշրջանից հնարավորությունների տարածաշրջանի վերածելու ջանքերի ջատագովն ենք, նշել է Վրաստանի վարչապետը, ողջունելով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացն ու հարաբերությունների կարգավորման ուղղված նրանց ջանքերը։ Մենք միշտ պատրաստ ենք եղել և այսօր էլ պատրաստ ենք ապահովել տարածաշրջանային համագործակցության այնպիսի ձևաչափ, որը կնպաստի երկրների միջև համագործակցության և վստահության վերականգնմանը, անցյալում թողնելով տարաձայնությունները, իսկ տարածաշրջանի ռեսուրսներն ու առավելությունները կառաջարկվեն աշխարհին, նշել է Կոբախիձեն։ Օրեր առաջ պաշտոնական այցով Թբիլիսի մեկնած Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ճեպազրույցում Վրաստանի վարչապետը կրկին հայտարարել էր, որ Թբիլիսին պատրաստ է դերակատարում ունենալ տարածաշրջանի կայունության հարցում։ Վրաստանը աջակցում է Հարավային Կովկասում խաղաղությանը և կայունությանը, մեր ջանքերը տարածաշրջանում հակամարտությունների հաղթահարման ուղղությամբ շարունակվում են, ասել էր Կոբախիձեն։ Նկատենք, որ Թբիլիսին անցած տարիներին փորձել է նաև հյուրընկալել հակամարտող հարևաններին։ 2021 թվականի ամռանը Ադրբեջանում պահվող 15 հայ գերիները ազատ արձակվեցին նաև Թբիլիսիի միջնորդությամբ։ Հաղորդվում էր, որ գործընթացում Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին անձամբ էր ներգրավված եղել։ Իդեպ, վրացական երազանքը չգրգռման քաղաքականության շրջանակում երբեք աչքի չի ընկել Մոսկվայի դեմ կոշտ ռետորաբանությամբ, սակայն առաջին անգամն է, որ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի բանավեճերում Վրաստանի ներկայացուցիչը չի հիշատակել Ռուսաստանի մասին։ Նախորդ իշխանությունների օրակ Միխայել Սաակաշվիլին ՄԱԿ-ի ամբիոնից ակտիվորեն խոսում էր Ռուսաստանի Դաշնության գործողությունների մասին։ Որպես կանոն, համաշխարհային առաջնորդներն օգտագործում են ՄԱԿ-ի ամենաբարձր հարթակը, որպեսզի միջազգային հանրության ուշադրությունը հրավիրեն իրենց երկրի շահերի վրա, գրում են լրատվամիջոցները։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի ընթացքում Իրակլի Կոբախիձեն ելույթ է ունեցել երեք միջոցառումների ժամանակ՝ ապագայի գագաթնաժողով, անվտանգության խորհրդի նիստին և ընդհանուր բանավեճի ընթացքում։ Իր ելույթներում Իրակլի Կոբախիձեն ընդգծել է խաղաղության և անվտանգության կարևորությունը։ Նրա խոսքով, Ուկրաինայում շարունակվող պատերազմը ստեղծել է անորոշություն և աննախադեպ չափերի հումանիտար ճգնաժամ։ Կոբախիձեն դիմել է Աբխազիայի և Հարավային Օսիայի բնակչությանը, կոչանելով ապրել մեկ վրացական պետությունում։ Օգտվելով առիթից, ես կցանկանայի դիմել օկուպացիոն գծի այն կողմում Աբխազիայում և Ցխինվալիի շրջանում գտնվող մեր բնակիչներին։ Մեր բոլոր քայլերն ուղղված են մեր ժողովրդին օգնելուն, որպեսզի մի օր մենք և մեր երեխաները միասին ապրենք երջանիկ, միասնական ու զարգացած Վրաստանում։ Օկուպացիոն գծի այս կողմում մենք միշտ կընդունենք ձեզ բաց սրտով։ Մենք պետք է վերակառուցենք մեր երկրի բոլոր քանդված կամուրջները, նշել է Կոբախիձեն։ Նրա խոսքով, չնայած տարածքների 20%-ի անօրինական օկուպացմանը, Վրաստանը շարունակում է զարգանալ և ավելի լավ երկիր կառուցել։ Հարևան Վրաստանում նկատենք, որ ներքաղաքական կյանքը եռում է, կրքերը ժամանակ առ ժամանակ բավականին թեժանում։ Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցությունը իր նախընտրական քարոզարշավի համար օգտագործել է ռուսական զորքերի կողմից ավերված ուկրաինական քաղաքների լուսանկարները։ Պաստառների և տեսանյութերի շարքը, որտեղ ռմբակոծությունների կադրերը հակադրվում են վրացական քաղաքներում ցայտաղբյուրներին և նոր ավտոբուսներին,
ներկայացվել են 3. Դրանցում ընտրողներին առաջարկում են ընտրել խաղաղություն եւ ասել ոչ պատերազմին։ Համապատասխան բովանդակությամբ հսկայական գովազդային պաստառների հայտնվելու մասին հաղորդվում է Թբիլիսիից ու մարզերից։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին առաջիններից է արձագանքել. Դեպի դժողք արժանապատվորեն, որքան խղճուկ պետք է լինել, որպեսզի ձեր ժողովրդին անամոթաբար առաջարկեք ԿԳԲ-ի դարբնոցում պատրաստված պաստառ, գրել է նա Facebook-յան էջում։ Նկատենք, որ Վրաստանի ինդիմադիր Ուժեղ Վրաստան կոալիցիան ներկայացրել է նախընտրական ցուցակը։ Ուժեղ Վրաստանը միավորում է Մամուկա Խազարձեի Լելո, Անա Դոլիձեի ժողովրդի համար, Ալեկո Էլիսաշվիլիի քաղաքացիներ քաղաքական ուժերի եւ Ազատության հրապարակ քաղաքացիական շարժումը։ Նախընտրական ցուցակը կազմված է 26 թեկնածուից, նշված թեկնածուների թվում չկա Վրաստանի 4-րդ նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին, վերջինս սեպտեմբերի 25-ին Ուժեղ Վրաստանին միանալուց հետո ասել էր, որ օրենսդրական գործունեությունն իր համար հետաքրքիր չէ, կարևորը քաղաքականությանը մասնակցելն է։ 26 հոկանոց ցուցակում ընդգրկված չէ խորհրդանի նախկին նախագահ Լելո Պատգամավորական խմբի ղեկավար Դավիթ Ուսուփաշվիլին։ Իսկ իշխող վրացական երազան կուսակցությունը հրապարակել է 170 հոկանոց կուսակցության ցուցակը, որը գլխավորում է Բիդինա Իվանիշվիլին, նրան հաջորդում են գործող վարչապետ Իրակլի Կոբախիձեն ու նախկին վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Իդեպ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարությունը դատապարտել է վրացական երազանքի նախընտրական քարոզարշավը, որտեղ օգտագործել են ուկրաինական ավերված քաղաքների կադրերը։ Արտգործնախարարությունը կոչ է արել վրացական երազանքին ու վրացական իշխանություններին զերծ մնալ Ուկրաինայի պատերազմի թեման օգտագործելուց ներքաղաքական պայքարում եւ անընդունելի է համարում քաղաքական գովազդում Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի սարսափելի հետևանքների լուսանկարների օգտագործումը։ Վրաց ժողովուրդը չպետք է վախենա նոր պատերազմից, քանի դեռ Ուկրաինան դիմադրում է ռուսական ագրեսիային։ Այս դիմադրության սարսափելի գինը նաև Վրաստանի խաղաղության գինն է, ասվում է Ուկրաինայի արտգործնախարարության հաղորդագրությունում։ Եվ այժմ վրացական զարգացումների մասին եմ խոսելու Բազմազգ Վրաստան կազմակերպության ղեկավար Արնոլդ Ստեփանյանի հետ։ Ողջույն, պարոն Ստեփանյան, շնորհակալություն ես միանալու համար։ Պարոն Ստեփանյան, նախ սկսենք այս ցուցակներից, հա։ Սա ինչ արձագանք է գտել վրաց պաստառներից, ինչ արձագանք է գտել այն վրաց հասարակության շրջանում, ես մեջ բերեցի նաև նախագահի դիտարկումը։ Ինչ է անում վրացական երազանքը։ Вопрос хороший. Если кто-нибудь знал ответ, наверное, выиграл бы приз. Самый главный вопрос, почему они начали этот процесс полгода назад, когда, в принципе, скажем, тогда они были на пике популярности и, скорее всего, победили бы на выборах. И все, что они сейчас делают, это снижают свой авторитет, снижают свой имидж. Не только на внутренней арене, но и самое главное сейчас на внешней арене. Да? То есть мы теряем поддержку традиционных партнеров, традиционных друзей, которые в течение десятилетий поддерживали Грузию и способствовали сохранению независимости страны. Примером этого, пиком, наверное, этого является отзыв приглашения президентом Америки Ираклия Кобахидзе, вы знаете эту историю, как бы пригласили и через три дня отозвали приглашение на прием к президенту Америки. Списки. По спискам я вам скажу, что пока еще, скажем, особенного резонанса нет, все только начинается, потому что списки фактически вчера выложили. Вчера был последний день, когда можно было эти списки публиковать. Скажу, что, к сожалению, представителей национальных меньшинств, в частности, представителей армянской общины, практически нет в списках партий. Так что можно сказать, что армяне будут представлены только в списке грузинской мечты, если она возьмет столько, сколько заявлено в рейтингах. И это будут те же лица, которые были до этого в парламенте. По оппозиции, к сожалению, да, мы не нашли представителей армянской общины, хотя есть представители азербайджанской общины, один, который имеет шансы пройти. Իսկ ինչու հայերը կամ հայկական գործոնը ակտիվ չեն հակառակ ճամբարում? Я бы не сказал, что они активны или неактивны. Во-первых, начнем с самих политических партий. Мы наблюдаем сейчас за выборами, за предвыборным периодом. Я вам скажу, что активность политической оппозиции
например, скажем так, в регионе Джавахетти, она практически незаметна. То есть политическая оппозиция не работает активно и соответственно, эффектно, скажем так, в этих регионах, в этом регионе. Соответственно, интерес низок. Грузинская мечта, как партия, я бы не сказал тоже, что она активно работает, но зато вместо нее работают органы государственной власти, то есть административный ресурс. И те места, которые, скажем, есть у армянской общины, сегодня в списках это показывает прежде всего отношение политических партий к голосам представителей армянской общины в регионах, прежде всего, не в Тбилиси, потому что в Тбилиси люди, вне зависимости от их этнического происхождения, больше голосуют, исходя из интересов социального характера, скажем так, а не этнической принадлежности. Хотя, в то же самое время хочу подчеркнуть, что есть в списках, причем в первой десятке, есть у некоторых политических партий люди оппозиционных, которые довольно таки активно лоббируют и поддерживают армянскую общину. Պարոն Ստեփանյան, քանի որ արդեն մեկ ամսից Վրաստանում տեղի կունենան ընտրությունները, բավականին սպասված եւ ինչպես դուք նկատեցիք, նախորդային վերջին օրներ, երբ քաղաքական ուժերի դաշինքները ներկայացնում են իրենց ցուցակները եւ այլն, մեզ վրացական երազանքի մասով դե մենք շատ ենք խոսում, մեր հերոստադիտողն էլ որոշակի պատկերացում ունի։ Կխնդրեմ որոշակի պատկերացում տալ նաեւ հակառակ թևում, ընդդիմադիր թևում ձևավորված ուժերի եւ դաշինքների մասին։ Если я не ошибаюсь, 19 политических субъектов предоставило свои списки, но вчера как бы дедлайн был для партий, для объединений, скажем. То есть у политических партий, которые не объединяются ни с кем, у них еще есть определенное время предоставить списки. Это, ну, я не буду о всех 19 разговаривать, но в основном рейтинговые, скажем, политические партии, которые имеют по всем опросам шанс попасть в парламент, это 4 оппозиционные партии, фактически, это национальное движение, и 2 партии, которые, собственно говоря, созданы из осколков национального движения, и партия премьер-министра, бывшего премьер-министра Гахария. Да, извините, не 2 партии, а 1 партия национального, из осколков национального движения, еще 1 партия представителей общественного сектора, маленьких партий и партии Лело, которая была, ну, наверное, таки второй основной оппозиционной партией в прошлом парламенте. Ей руководят бизнесмены, известные бизнесмены, которые, ну, контролируют один из самых крупных банков, контролировали, скажем так, официально в Грузии, и у которых, как бы, скажем так, личный конфликт с Бединявенчили и с грузинской мечтой. Ну, конечно же, это не все строится вокруг личного конфликта. Здесь идеологический, соответственно, идеологическое противостояние. То есть это ярко выраженная прозападная партия, которая в шагах грузинской мечты видит ярко выраженные пророссийские шаги. Դուք հիշեցիք Բայդենի կողմից Վրաստանի վարչապետի, այսպես ասենք, ընդունելության վերաբերյալ, այսինքն չկայացած ընդունելության վերաբերյալ տեղի ունեցած փաստը. Վրաստանում կարծես թե նաև որոշակի կոնֆլիկտ կա ԱՄՆ դեսպանի վարչապետի միջև։ Ինչն էր պատճառը այնուամենայնիվ, որ Վրաստանի վարչապետի հրավերը, այսպես ասենք, նահանգներում չեղարկվեց։ Официальному заявлению американского посольства в Грузии несколько причин, если не ошибаюсь, 3 причины, по которым приглашение отозвали. Это негативная риторика по отношению к Соединенным Штатам и к руководству правительства Соединенных Штатов. Это антидемократические действия властей Грузии, правительства Грузии. И распространение дезинформации по отношению к Соединенным Штатам Америки. Все 3 основные причины, по которым Байден не захотел видеть на приеме премьер-министра Кобахидзе. Ну, вместе с этим можно говорить о том, что по всем действиям грузинской мечты можно судить, что они меняют внешнеполитический вектор, ориентир с запада, ну, не знаю, на север, на восток, может быть, еще на юг скоро будет видно. Ну, в общем, делают все, чтобы подальше отойти от запада.
Վրաստանի վարչապետը մակում ասում է, որ Թբիլիսին պատրաստ է հարթակ դառնալ, հարթակ տրամադրել Հայաստան-Ադրբեջան գործընթացի համար։ Դուք նշում եք, որ Վրաստանը կորցնում է իր ավանդական պարտներներին, գործընկերներին, և հաշվի առնելով դա արևմուտքի հետ հարաբերությունների վատթարացման այս ընթացքը, քաղաքական ինչ քաշ ունի հիմա Վրաստանը մոդերացնելու կամ համակարգելու նման պրոցես Բաքվի և Երևանի միջև։ Ну, я и в прошлых интервью говорил, что, в принципе, Грузия, к сожалению, это не той силы страна, которая может сдвинуть реально этот процесс с той точки, на котором он находится. То есть для этого, как минимум, надо быть ведущей страной мира, которой будут прислушиваться обе конфликтующие стороны и все заинтересованные стороны в этом конфликте или в его разрешении. Но Грузия может с большой долей вероятностью решать технического типа вопросы, способствовать сторонам, скажем так, в разговоре, в переговорах, в передаче месседжей, в помощи освобождения того или иного заложника. Ну, как я сказал, предоставление площадки, но это тот максимум, который Грузия может, конечно, сделать, что тоже очень позитивно и очень необходимо, скажем так, для конфликтующих сторон. А дальше это только лишь политический пиар и попытки заявить о себе как о миротворце, скажем так. Но я бы не сказал, что это как бы надуманные причины, надуманные позывы, скажем, надуманные аргументы какие-то. Но грузинские власти последние 10 лет стабильно пытаются сыграть позитивную роль в конфликте, но я думаю, что они и сами понимают, что позитивную решающую роль в конфликте они сыграть не смогут, к сожалению. Что оказывается, Ямаш? Զրուցակիցս բազմազգ Վրաստան կազմակերպության ղեկավար Արնոլդ Ստեփանյանն է։